Եզրագծից այն կողմ հայտնված մարդիկ եւ մարդկային ճակատագրեր յուրաքանչյուր աշխատանքային երեկո բարև ձեզ դուք միացել եք երկրի գլխավոր թոք շոուին եւ դիտում եք կիսաբաց լուսամուտները։ Մասիսի շրջան գյուղային թափ 2013 թվական մայիսի 16 լույս 17-ի գիշեր։ Առաջին հայացքից թերևս ոչնչով չառանձնացող օրվա վերջ, սակայն Պետրոսյանների ընտանիքում այս օրը պետք է առանձնանար եւ հետագայում ցավով ու արցունքով հիշելու առիթ դառնար։ Բնականոն օրվանից հետո Պետրոսյանների երկրորդ տղան քնելուց առաջ որոշեց ծխել ու 7 հոգանոց ընտանիքի կացարանը հայտնվեց կրակի ճիրաններում։ Ինչու Պետրոսյանների տունը հայտնվեց ծխի մեջ, ում են նրանք մեղադրում, ով պետք է տա մի շարք հարցերի պատասխաններ, ինչպես և ինչ միջոցով պայքարել առողջության համար կիմանանք երկրի գլխավոր թոքշոուի տաղավարում, Արտահոսք, կիսաբաց լուսամուտներից ներս։ Մեր առաջին հյուրը Տիկին Գյուլնարան է, դիմավորեք։ Եվ այսպես 31 տարի է մոտ դուք բնակվում եք Այնթափ գյուղում։ Ձեր ամուսնու հայրական տունն է սա։ Ուրեմն ամուսնացած օրվանից ես ապրել եմ այդ տանը շուրջ 31 տարի, ապրել ենք շատ համերար։ Ունենք 4 երեխաներ, շատ լավ, շատ համերար, աշխատող, ստեղծող։ Մինչ այդ դեպքը, դեպք, որը տեղի ունենում 2013 թվականի մայիսի 16-ից լույս 17-ի գիշերը, մինչ այդ զգալով գազի այդ անսովոր հոտը դիմել ենք առաջի կանչը։ Որքան ժամանակ առաջ եք հոտ զգացել գազի։ Հոտը գիտեք ինչ, գալիս էր ու չէր գալիս, ինքը միշտ չէր, որ գալիս էր, մենք էլ հետո իմացանք ինչի ապենք։ Երբ է առաջին անգամ համենաշատը։ Առաջին անգամ հարևանս, իմ կողքի հարևան տելեմակը դիմել էր գազի գրասենյակ, եկավ, բրիգադով եկան, այդ ժամանակ ես տանը չէի, մոտենալով իրանց ասեցի մի գուցե, իրանց մոտ չէին քթել, ինչ որ արտահոս գազի, ասեցի նայեք մեր մոտ, մի գուցե մեր մոտ է այդ արտահոսքը, մեր մոտ նայեցին, ասեցին չկա։ Հետո հարևանից պարզեցի, որ էկողները ասել էին, որ մենք չունենք հատուկ սարք, կբերենք, հետո կստուգենք, ու տենց էլ իրանք չեկան։ հաջորդ կանչը արել եմ ես մեր տնից գյուղական հեռախոսով, մենք ունենք այդ թղթերը մեր մոտ, կանչի։ Ուրեմն ապրիլի 22-ին առավոտյան ես ինքս զանգահարել եմ, խնդրել եմ կանչ, էլ չենք դիմանում, տանը կա հաշվանդամ մարդ, անչափահաս երեխա, հղիկին, ի վերջո մենք բոլորս 7 հոգի, իրանք եկել են, շատ շուտ եկան, հա, իրանց այդ փրփուրներով ոչ մի սարք, շշի մեջ ջուր լցրեցին, սովորական փրփուրով ստուգեցին, իրանց ասելով, իբրև կար մի երկու տեղից թեթև, իրանք ստուգել են, վերացրել են, բայց այտենց էլ հոտը չի վերացրել, չի վերացել ես ինքս։ Դրա մասին չասեցիք կրկին, այսինքն չհազանգեցիք, որ, չգիտեմ, այն գործողությունները, որոնք կանխարգելիչ միջոցառումներ են եղել, որևէ կերպ իրավիճակը չեն փոխել։ Ուրեմն կանչի ժամանակ եկող այդ փականագործներին ասեցի, որ 2008 թվին փողոցով գազի գիծը անցկացված գետնի տակով մի գուցե վնասված մասը այդ մասից կլինի, իրանք ասեցին, որ հնարավոր չի այդ թվին գետնի տակից խողովակով գազ տանեն, ու ցույց տվեցին դիմացը, գնացող երկու խողովակները էլի գազի, ու տենց գնացին իրանք, այդ ընթացքում հոտը եկելա, կտրվելա։ Դուք պնդում եք, որ այն ժամանակահատվածում, երբ Հայաստանում, Երևանում կոնկրետ, հա, գազաֆիկացումը անում էին վերգետնյա, ձեր տարածքում եղել է ստորգետնյա գազաֆիկացում։ Այո, 2008 թվին ես շատ լավ հիշում եմ, օրը ցերեկով, հայ-ռուս գազարտի համազգեստով, իրանց մեքենան, մեխան, այդ տրակտորը կանգնած, իրանք օրը ցերեկով այդ գիծը քաշել են, ես նույնիսկ փորձագետներ մի քանի օր առաջ եկան, այնտեղ փոսի մեջ ավազ են ման գալիս, ես ասում եմ դուք այնտեղ չեք գտնելու ավազ, որովհետև իրանք ավազները թողեցին փողոցում լցրած, լապատկով, ուղղակի մի թեթև,
շախտը վեցին, որ պետքա ես ինչքան գիտեմ 20 սանտիմ պետքա ներքևում լիներ խողովակի, եթե նույնիսկ օրինական ձևով էին իրանք արել։ Հետո տղաս այդ ավազը փոստեղերը տարածելա փողոցով մեկ, իրանք բերեցին, թափեցին, բայց չեն օգտագործել։ Ես իհարկե շատ ուրախ կլինեի, որպեսզի դուք հիմա դատողություններ չանեիք գազաֆիկացման վերաբերյալ, ինչպես եւ մենք բոլորս բժշկության վերաբերյալ, երբ որ հասնում ենք հիվանդանոց, այլ գազի վարժությունից ներկայացուցիչ ունենայինք, բնականաբար աթորի դատարկությունը վկայում է այն մասին, որ մենք չունեցանք հնարավորություն այդ մարդկանցից վերջնական պատասխան լսելու որպես գերատեսչություն եւ իրանք չէին էլ գա, որովհետեւ հիծը ապորենիա։ Ոչ մի գծագրի վրա չկա, մենք տրակել ենք ու իմ տղան հաշվանդամա երկրորդ կարգի հիմա ապորենի գազից։ Այ հիմա անցանք գլխավոր խնդրին։ Եթե հողի տակ շարունակեր մնալ այդ խողովակը որևէ մեկին չանհանգստացնելով լուրջ եւ դա միայն հոտ լիներ, գուցե եւ դուք ուշադրություն չդարձնեիք կրկին տևական ժամանակ, բայց արի ուտես, որ դեպք տեղի է ունենում 16-ից մայիսի լույս 17-ի գիշերը, ու ինչ է տեղի ունենում իրականում։ Ուրեմն այդ օրը չեմ ամինչի, ես ինձ շատ վատ էի զգում, շատ անտրամադիր։ Ես շատ երկար ժամանակ սպասում եմ Եվրատեսիլ, որ օրը պետքա լինի, ես նստեմ ու նայեմ, բայց այդ օրը Եվրատեսիլը սկսելուն պես ես այնքան անտրամադիր, առանց պատճառի գնացի ու փակվել եմ իմ սենյակում շատ երկար ժամանակ, չէի կարողանում քնել։ Փոքր աղջիկա սկանչել եմ, դեղա վերել, ես խմել եմ, որպեսի քնեմ, էլի մի կերպ հանգստանամ այդ վիճակից, ու մի պահ քնել է, ես քնից արթնացել եմ, գորգռոցից, ծխից, չեմ իմանում, մեծ աղջիկս գոռում էր, Աստված իմ, քարերի տակ մնացել, եկեք, մեռելա, օգնեք, ես լսում էի, բայց չեմ պատկերացնում, ինչ ա կատարվում։ Ես գիտեմ, ինչ որ երազ այն, ինչ այն պահը, երբ ասենք բոց եկավ, իմ մազերս խանձվեց, թևս վառվեց ու այդ մռմուռից, այդ տահաճ, այդ քամուց չեմ ան բոցից վարակույրը վառվեց, ընկավ անկողնու վրա ու բոլոր իրար հետ գոռում էին, ամուսինս այդ վառվող տղաս ինչ որ ջուր էր բերում, ես նայում էի անկողնու մեջ նստած, շշմած այդ ամեն ինչը տենում էի։ Հետո մի պահ ուշքի գալով ամուսինս ինձ սենյակից դուրս քաշեց մի կեր, որտեղ պատը փլած էր, երեք սպալնու պատերը կլադովկան վառված տղայի սենյակից, որ դեպի մեր ննջասենյակ էր ու շշեղենով լիքը լցրած, այդ ամեն ինչ իմ գլխիների մանկողնում ու պատկերացրեք, ովքեր էին բնականում այդ ժամանակ գտնվում։ Բոլորս, 7 հոգի, հղի հարսը։ Դուք, ձեր երկու տղաները, երկու աղջիկները, ամուսինը եւ հարսը, որը 5-րդ ամսվա վրա էր հաղթել։ Ինքնական, այո, հղի։ Տղաներից մեկը ձեր Փրկարար է։ Հա, առաջի օրը ինքը այդ սպայկայի հրդեհին ամբողջ գիշեր ինքը առանց քնել, այնտեղ աշխատել էր։ Դե իրա գործն է, աշխատում է։ Տուն եկավ, այդ օրներ էլի լավա իրա գալուց հետո ինքը մի քանի ժամ ցերեկը քնեց, եթե չքներ իրանք երկուսն էլ հեռու իրանցից չէին լինի, դե ասենք պարկած էին նոր, խորը քնած չէին, արթուն են եղել, չեմ մանում։ Այդ տրակելուց հետո ամուսինս ինձ սենյակից որ դուրս հանեց, ես մի տեսակ ջղայնացած վազեցի մեծ տղուս սենյակ այդ դրանը, հրում եմ, որ բացեմ, ասում եմ դուրս գա էլի, հրդեհա, դուրս գա մի բանով էլ ինքը օգնի, ամուսնուս մյուս տղայիս տենում էին, բայց աղջիկներս ու իրանք չկային, ու այդ ժամանակ հարսը լացելով գոռում ա մամ, քարերի տակ ենք, արան քարերը մաքրի, դուրս կգանք, ու ինքը լացում էր, ես հետ եկա սենյակ, մյուս տղայիս ասեցի, որ իրանց օգնություն ա պետք, քարեր ա լցվել, ինքն էլ հղի, արի դուռը ջարդենք։ Այդ ժամանակ ինքը չէր իմանում, որ ինքը վառված ա, չէր էլ զգում, ու ինքը եկավ, այդ սպալն ու դուռը ներսից քարեր էին լցվել, շատ դժվար էր ջարդելը, ինքը մի կերպ ջարդեց, բայց տղաս այդ ժամանակ աղջիկներիս հարսին ու ինքը իրանց սպալն ու պատուհանից դուրս էր բերել, մուտքի դրան մոտ էին,
U tăgas meț pait vertras porțumer meja, seniaki patuhana, jartel, imanalov, teha, im gorgorocel la sela, baiți hură citesel. Ես ասպեմ ինքը ընդհանապես պարկացել չի եղել, այդ ժամանակ մի պահ լույսերը գնաց, ամուսինս դուրս եկավ, նայեր հո ասենք բակի լույսերը միացրած անջատած, աստու գելով ներս գար, այդ ժամանակ ներս ա եկել ու տեղի ունեցավ այդ պայթյունը. Հոգրիկ դատար, որից հետո մենք կրկին առաջին դեմքով, արդեն տղաներից մեկից, իսկ ավելի կոնկրետ Արտակից ենք լսում մանրամասներն, ինչպես նա էր առաջին օգնություն հասնում սեփական ընտանիքին, ինչ է այսօր ընտանիքը պահանջում, ով է մեղավոր ստեղծված իրավիճակի համար, հարցեր, որոնք կգտնեն իրենց պատասխանները մի քանի րոպեից երկրի գլխավոր թոքշոուի տաղավարում, հեռու չգնաք. Կիսաբաց լուսամուտներ հիմնադրամը օգնում է հարյուրավոր ընտանիքների։ Ոչ մի խնդիր, որ երբևէ բարձրաձայնվել է մեր թողարկումներում, անպատասխան չի մնացել։ Եվ հիմա մենք կոչ ենք անում ցրել անտարբերությունն ու անվերջ բողոքելու փոխարեն գործել, օգնել այն մարդկանց, որոնք ունեն դրա կարիքը, փրկել մեկ ճակատագիր, օգնել մեկ երեխայի, սրբել մեկ մոր արցունքներ։ Չկա ավելորդ օգնություն, չկան փոքր նվերներ, կա ցանկություն, որը միավորում է մեզ։ Կատարեք դրամական անվանական փոխանցումներ մեր հաշվեհամարներին։ Արտահոս Կիսաբաց լուսամուտներից ներ շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Վերադառնալով հիշեցնում ենք ձեզ Կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամի մասին, այն ստեղծված է, որպեսզի մենք միասին կարողանանք պայքարել այն ընտանիքների համար, ովքեր դժվար կացության մեջ են և հենց ձեր օգնության կարիք ունեն։ Եվ այսպես Արտահոսքի թեման շարունակում ենք, և այս պատմության ընթացքում ամենաշատը տուժած մասնակիցներից մեկը, իսկ ավելի կոնկրետ Արտակ Պետրոսյանը, գալիս է Կիսաբաց լուսամուտներ, դիմավորեք։ Ողջույն Արտակ, ձեր ընտանիքից ամենաշատը մարմնական վնասվածքներ այս աղետից, իսկ ավելի կոնկրետ Արտահոսքից դուք եք հենց ստացել։ Այո։ Ձերքերի հատվածում են միայն դրանք։ Ձերքերի երկու ձերքերից հատվածումը, մեկ էլ ամբողջ մարմինս, բայց թեթև այրվածքա ստացել։ Որտեղ եք դուք եղել, այսինքն բնականի որ հատվածում եք եղել այդ ժամանակ։ Այդ ժամանակ ես իմ ննջարանում էի գտնվում, ամենաառաջինը ես գնացի պարկեցի։ Ինձ Եվրատեսիլն էին նայում տան անդամները։ Ընթացքում լույսը գնաց, մի ժամից ավել կլիներ, անցել էր, ես որ պարկել էի, ոնց որ ինձ, որ լուսերը եկա, ոնց որ պապայի ձենը լսեցի, ասես լուսերը տվեցին, ոնց որ ինձ վատը զգայի, սովորություն ունեմ, երեկոյան միշտ քնելուց ծխում եմ, նստա անկողնու մեջ, ասեցի ծխեմ, սիգարետը վերցրեցի, առաջ անգամ որ կրակայրի չվառեցի, չվառվավ, երկրորդ անգամ որ վառեցի, աչքերից դեմը սենց կլոր բոց մեծ երևաց, ու ամբողջ սենյակը բռնկվեց, չգիտեմ տենց քանի վարկյան ա տևել այդ ամեն ինչը, դրանից հետո ոնց որ միանգամից տեղերից միջից կանգնեի, ներքնազգեստով վազեցի միջանցք, պապան հանդիպեց ճանապարհին, իմ անկողինը այրվում էր այդ ժամանակ, պապային ասեցի այրվում ա, պապան գնաց որ ջուր բերեր, հետ է եկա, իմ վերմակով փորձեցի հանգցնեմ կրակը, չհանգավ, անկողնու հետևից ոնց որ սենց բոց լիներ, բոց բարձրանար, տեն չլվարս հակա մի կերպ կոշկեցի, մատերս մրմրում էր, բայց տան լուսերը, որ պապան անջատել էր, չէր երևում, այդ կրակի տակ էլ ընթացքում ուշադրություն ես չդարձրեցի, կրակի լույսի տակ, որ նայի, դուրս եկա, այդ ընթացքում մաման ասեց, հարսը մեր հայարփին, ձեն ատվել ու ձենը կտրվելա, ես գնացի փորձեցի այդ դուռը բացել, չբացվեց, ձեռքով հարվածեցի դռանը, դուռը բացվեց, նայեցի ընդեղ մարդ չկար արդեն, հետո հիվանդանոցում բժշկուհին բժիշկները պարզեցին, որ ձեռքը շճակածել ա եղել դարվածներից, դրանից հետո գնացի դուրս, հարևանին կանչեցի, որ դուրսը անձրևային էր, սառը օդ էր, որ հետ եկա մեր տուն, այդ տակոթից ձեռքերը սկսեց ուժեղ մրմրալ ու անընդհատ ուզում էի ջուր խմել, հետո հարևանը լույսը գցեց ձեռքիս, տեսան, որ սենց մաման էլ ասեց, այդ ինչ ձեռնոցեք,
ձեռնոցը որտեղից էս ճարը, ձեռքի դրես գիշերով, հետո նայցինք ձեռնոց չէր, ամբողջ էս մարմնիս էս թևիս կաշին սենց կախվել էր լրիվ, ու տենց հարևանի սկորի կանչեցինք, ասեցինք կարող ուշանա, հարևանի մեքենայով գնացինք Մասիսի հիվանդանոց, ընդեղից ուղեգրով այրվածքաբանական կենտրոն, մեզ շատ լավ ընդունեցին իմ բուժող բժիշկ ու Հիբաբայանը. Շատ շնորհակալ եմ իրանցից, որ ինձ ոտքի կանգնացրեցին։ Ու այդ ընթացքում… Բժիշկ Բաբայան, եթե կարելի է, խնդրեմ վերհիշենք այդ օրը, թե ինչպես արտակին տեղափոխեցին, այրվածքները որքան էին և ինչ բուժօգնություն է ցուցաբերվել։ Արտակին բերեցին 17-ի գիշերը, ինչպես ասվեց, անմիջապես վնասվածքներ ստանալուց 1 ժամ հետո։ Ընդհանրանում արտակի վիճակը գնահատեց ծանր, բնականաբար, որևէտև կրակով այրվածքները դա ավելի խորն են, քան ջրով կամ հեղուկով այրվածքների դեպքում։ Առաջի, երկրորդ, երրորդ աստիճանի այրվածքներ էր, երրորդ A և B, այստեղ զանազանել կարելի է, որտեվ A-ն սահմանային է խորը մակերեսային վերքերի հետ, իսկ B-ն արդեն ինքը խորը մակերեսներ են։ Գլխի շրջանում պարանոցի, մազածածկ մակերեսի, գլխի, կրծքավանդակի, թիկունքի երկու վերին վերջույթների։ Վերին վերջույթների և թիկունքի շրջանը մոտորապես 35% այրվածքային մակերես, ինչպես նաև շնչուղիների այրվածքներ, 20% շնչուղիների այրվածք։ Ընդհանուր այրվածքային մակերեսը կազմում է 55% այրվածքային մակերես և ծայրահեղ ծանր այրվածքային շոկով։ Ըստ միջազգային և ընդհանրապես այրվածքային գնահատմամբ 30% այրվածքային մակերեսը արդեն գնահատում է ծանր այրվածքային վնասվածք և կարող է կյանքի հումար վտանգը։ Կանի վիրահատություն է։ 3 վիրահատություն է տարել այրվան արտակը, 2 վիրահատություն կատարվել է աջ վերին վերջույթի լամպասային կտրվածքներ, այսինքն այնտեղ, եթե այրված շատ իրենք եղել, արտակը ասում էր, որ ձերքս կարծեք, թե ձեռնոցի այդտեղ խորն է մակերեսը եղել։ Այսինքն ամբողջովին դուրս է եկել։ Ամբողջովին դուրս է եկել, գմարած նաև, երբ որ այրվածք է առաջանում, ավելի հաստ շերտին, այսինքն ամբողջ մաշկը իր հաստությամբ, այդ դեպքում առաջանում է հաստ նեկրոտիկ հյուսվածք, մահացած հյուսվածք, որը կարող է ներքևի առողջ հյուսվածքներ սեղմել, և սեղման հետևանքով իշիմիզացիա է գնում և կարող ենք վերջույթը կորցնել։ Մոտ 10 ամիս է անցել վիրահատությունից, արտակը իր նախնական զրույցում ասաց, որ կյանքում երբևէ որևէ դեղամիջոց բացի պարացետամոլից, որը ջերմի իջեցնող է համարվում, չի օգտագործել, իսկ այսօր ստիպված է բրերով ցավազրկող խմել։ Բնականաբար, որևէտև նախ արտակը ծանր հիվանդություն է տալ։ Ինտոքսիկացիայի հետևանքով բոլոր օրգանները կարող են վնասվել։ Երեք վիրահատություն, երկուսը լամպասային կտրված նեկրեկտոմիա, այսինքն հյուսվածքների հեռացում, թեթևացում, որպեսզի ասացի վերջույթը չկորցնենք, երրորդ վիրահատությունը աուտոդերմոպլաստիկան, այսինքն մաշկի փոխպատվաստում, որպեսզի փակենք վերքային մակերեսը, որոնք առաջացին, այսինքն այն խորը վերքային մակերեսները, որոնք կազմում են երրորդ B ասացի մակերեսներ։ Որքան պետք է դեռ տևի բուժման պրոցեսը և ստեղծված իրավիճակում ամբողջովին ապակինում ինչ է նշանակում։ Ուրեմն այրվածքների դեպքում ապակինում կամ առողջացումը վերքային մակերեսների փակումն է, բայց ինքը այրվածքները չի սահմանափակում միայն վերքեր փակելու, այսպես ասենք։ Ինքը հետագայում, ես զգուշացել եմ բազմիցս անգամ և իր էպիկրիզի մեջ նշված է, որ ինքը պետք է վերականգնողական բուժում տաներ երկարատև։ Դա կոմպրեսիոն թերապիան է, դա ֆիզիոթերապիան է, դա կինեզոթերապիան է, բուժական ֆիզկուլտուրան է, և վերջապես այրվածքի ժամանակ արտակը շատ ուժեղ դեպրեսիա է տարել։ Մենք և նյարդաբանների հետ ենք բուժումը շարունակել, և հոգեբան, հոգեթերապևտների հետ ենք կատարել, որտև ինքը երկրորդային ասեն դեպրեսիա է տարել, երկրորդային նկատի ունեմ այրվածքի հետևանքով, շատ դեպրեսի վիճակում էր, ու պլուս նաև հոգեբանական և հոգեկան վիճակի վերականգնում է պետք։ Իսկ այն ինչ-որ ասեցի կոմպրեսիոն թերապիա, կոմպրեսիայի մեջ մտնում է հատուկ վիրակապեր, այսինքն էլաստիկ հատուկ հագուստի միջոցով, բինտերի միջոցով պետք է կոմպրեսիա կատարել, հատուկ սիլիկոնային թաղանտերով պետք է անպայման առաջացող սպիների ներազդել։ Ժամանակացույց կարող եք ասել։ Մեկ տարի, երկու ամիս։ Դեռևս։ Ոչ, հիվանդությունից հետո, առողջացումից հետո։ Այսինքն, երբ որ ինքը դուրս է գրվել, արդեն պետք է այդ միջոցառումները կատարվեն։
չգիտեմ ինչ պատճառները չի ստացել, բացի դրանից։ Դեկի Յուլնարան մեզ ասում էր, որ իրենց ընտանիքի ֆինանսական վիճակը նույնիսկ չէր ներում սովորական բինդ գնելու համար, եւ նա ստիպված էր լինում լվանալ երկրորդ անգամ օգտագործելու համար նույն բինդը, որքան էլ որ այն ոչ ստերիլ եւ ճիշտ է թվում ինձ ու ձեզ։ Գուցե եւ հավանաբար դեպս արվածքային կենտրոն բուժման ժամանակ ես կարող եմ նշել, որ այդ ժամանակ ես հիվանդանոցից դուրս գրվելուց հետո պետքա գնայի թեթև վիրակապությունների։ Ես մեկ ամիս գնացել եկել եմ, այդ շոկին էլ չէի դիմանում, չէի կարողանում գնայի գայ։ Այդ ամեն ինչը հիվանդանոցում կատարվել է անվճար վիրակապությունները, բայց քանի որ ես չէի կարողանում գնայի, համել մեքենայի գումար, ֆինանսական գումարն էլ էր մի քիչ խնդիր, դրա համար նախընտրեցինք մնանք տանը, բուժումը տանը շարունակենք։ Իսկ որքան փոխհատուցում է ձեզ տրամադրվել? Արտակարգ իրավիճակների նախարարությունը դեպքից հետո բոլորը իհարկե դիմումներով է փոխհատուցում եղել։ Այսինքն դուք եք դիմել դրանք հետո, այո։ Դիմումը արտակարգ իրավիճակները 45,000 դրամ է փոխանցել, մեր նախկին մարզպետը 50,000 դրամ, գյուղապետը 300,000, հետո 6 ամիս ոչ մեկ չի հետաքրքրվել 70 օր ես հրաշ ջան հիվանդանոցում պարկել եմ, ոչ մեկ չի եկել ինձ ընդեղ տենա, իմանա գումար ունենք, ինչով են անում, ինչ են անում, ոչ ոք չի եկել։ Տեղանքի զննում եղել է գոնե պատճառ, հետևանք, փորձել էին հասնել։ Պատճառը մեր փաստաթղթերի մեջ կա, որ քնչական գլխավոր վարչությունը նամակով մեզ պատասխանել է, որ պայթունի պատճառը եղել է մեր տան դիմացով անցնող պլաստմասե խողովակի վնասված լինելու պատճառը, որը հողի շերտերով անցել է եւ լցվել է իմ ննջասենյակ, որի հետևանքով տեղի է ունեցել պայթուն, որը այդ խողովակը քաշված է շատ մեծ խախտումներով, փորձագետներն են դա արձանագրել, ու մեր կարծիքով դա ապուրինի գիծ է, որովհետև որտեղից ու ուր է գնում ներողություն է դա գնում է մեր փողոցի գազի շիթ կա, այդ շփից միանում է փողոցի վերևով շրջանցում, մտնում է գետնի տակ, մեր տան դիմացով գնում է մոտ մի քանի փողոց, առաջի փողոցը այդտեղից միանում է նորից ինչ որ շթի, գնում է բնակելի տարածք շատ բարակ խողովակով։ Այսինքն ահագին տարածքի սնուցում է այդտեղից։ Մենք նաև այս հարցի շուրջ զրուցեցինք Այնթափի գյուղապետի Կարենի Սարգսյան հետ։ Ես առաջարկում եմ նայել էկրանին, ինչ է նա պատասխանում։ Ես ասելու բան չունեմ, ասելի ջան, ուրիշի ես ինչ ասեմ։ Դիմել եմ ես, մենք մեր հարավության չափով 3000 դրամ գումար օգտել ենք։ Մենք ցանկացել իրավասում չենք ուրիշ գումարներ իրան օգտելու։ Ինչ կա դի գազետ, իրանք փորձակնություն կա, կանչել են եզակացությունը, բան չեմ կարող ասեմ, էլ որտեղ է դի քնչական սաղ, մոլիցայով սաղ, ոստիկանությունով սաղ կա դի, ես իմ ես ոտի մեջ բան չեմ կարող ասեմ։ Գյուղապետը պաստոյն որևէ իրավասություն չունի առհասարակ որևէ բանում, Գալիկյան։ Հայրուս գազարդին դիմել եք եւ իրանք ինչ որ ձեւ նյութական փոքրինչ աջակցություն ցուցաբերեն ձեզ։ Հայրուս գազարդին, այո, դիմելա մեծ տղաս, հերախոսով ինքն էլա գնացել, ասել անտանիքով գալու ենք, այդ շենքում ապրենք, եթե դուք մի բան չանեք։ Երբ կրկին անգամ մեծ տղաս գնացելա նորենի մոտ, նա ինքը արդեն ասելա, որ մարդասիրական փոխհատուցում 3 միլիոն դրամ ես փոխանցել եմ։ Այսինքն մարդասիրական փոխհատուցում, ինքը դա որպես հաստատ մարդասիրական օգնություն, այսինքն բարեգործություն է արել ինքը։ Այո, դա Գալիկյան, ես ձեզ առաջարկում եմ լսել, թե նաև ինչ պաշտոնական պատասխան է տալիս հայ-ռուս գազարդ ընկերությունը։ Լսենք։ Գործը գտնվում է նախաքննության փուլում, նշանակված են փորձակննություններ, եւ ոչ իրավասում արմնի կողմից որոշում ընդունելը հայ-ռուս գազարդը հարցի վերաբերյալ որևէ մեկնաբանություն չունի։ Սա հիշեցնեմ հայ-ռուս գազարդ ՓԲ-ի հասարակայնության հետ կապերի ծառայության պետի Շուշան Սարդարյանի հետ մեր զրույցն էր։ Այսինքն այս դուս գալի, որ իրանք իրանց մեղք ամենևին չեն, դուք նշեցիք, որ քրեական գործ է հարուցվել, ինչ փուլում է գտնվում հիմա այդ գործը։ Քրեական գործ է հարուցվել, մաման ու եղբայրս գնացել են Հայաստանի քնչական վարչության պետի մոտ, պարոն Համբարձումյանի մոտ,
Անձամբ հանդիպել են իրանց, պատմել են ինչ ա եղել։ Երեք անգամ։ Քնչական վարչության պետը պարոն Համբարձումյանը կանչել է իր աշխատակիցներին, հարցրել է ինչ ա եղել, իրան մանրամասն պատմել են, որ գազի արտահոսքի պատճառով տուն ա տրակել, ինքը ասել է՝ բախի գործ, քրեական չեք հարուցում։ Ու դրանից հետո հարուցեցին քրեական գործ։ Հիմա այս պատմության մեջ փորձել ուղղակիորեն կոչել բոլոր մանրամասները, ինչու էին խրախուսում այս ընտանիքին, գումարի դիմաց քրեական գործ չհարուցել փոքրիկ դադարից հետո, մենք պատմում ենք այս պատմության բոլոր մանրամասները։ Երկրի թիվ 1 թոք շոուն բացել է իր դռները բոլոր նրանց առջև, ովքեր օգնության, սեփական պատմությունները, խնդիրները եւ կարծիքները բարձրաձայնելու կարիք ունեն։ Բոլոր նրանց, ովքեր խճճվել են կյանքի բարդ իրավիճակներում, բոլոր նրանց, ովքեր հուսահատվել են։ Առաջին աշխատավարձով դու ի՞նչ ես գնել։ Քուրիկիս համար մի բան կա մաքուր մեղր։ Ում կյանքը իրականության ու ստի մարտադաշտ է դարձել, մենք պատրաստ ենք օգնել։ Պոլիգրաֆ սարքի միջոցով ճշմարտությունը բացահայտելով 99.9%-ով։ Եվ բոլոր նրանք, ովքեր ցանկանում են հենց տաղավարից հետևել իրադարձությունների զարգացմանը, ես ուզում եմ օլիգարխ ուսուցիչ դառնամ, մասնակցել նկարահանումներին, ունենալ հնարավորություն հենց տաղավարում արտահայտել սեփական կարծիքը, կարող են զանգահարել մեզ եւ գրանցվել։ Բոլորին եւ ջանկություն, goodbye։ Իսաբաց լուսամուտներ։ Շնորհակալություն ուշադրության համար։ Մեզ մոտ այսօր արտահոսք է։ Կիսաբաց լուսամուտները վերադառնում է ծանոթացեք թեմային։ Մասիսի շրջան գյուղային թափ 2013 թվական մայիսի 16 լույս 17-ի գիշեր։ Առաջին հայացքից թերևս ոչնչով չառանձնացող օրվա վերջ, սակայն Պետրոսյանների ընտանիքում այսօրը պետք է առանձնանար եւ հետագայում ցավով ու արցունքով հիշելու առիթ դառնար։ Բնականոն օրվանից հետո Պետրոսյանների երկրորդ տղան քնելուց առաջ որոշեց ծխել ու 7 հոգանոց ընտանիքի կացարանը հայտնվեց կրակի ճիրաններում։ Ինչու Պետրոսյանների տունը հայտնվեց ծխի մեջ, ում են նրանք մեղադրում, ով պետք է տա մի շարք հարցերի պատասխաններ, ինչպես եւ ինչ միջոցով պայքարել առողջության համար, կիմանանք երկրի գլխավոր թոք շոուի տաղավարում։ Արտահոսք կիսաբաց լուսամուտներից ներս։ Եվ այսպես, երբ ձեզ հորդորեցին քրեական գործ ի վերջո հալուցել, գտնվեցին անձինք, ովքեր ձեզ հետ էին պահում քրեական գործ հարուցելուց, ովքեր էին եւ դուք պնդում եք, որ ձեզ գումար էին առաջարկում դրա փոխարեն։ Այո, մեր տուն եկել են 3 հոգի, ներկայացան արտաշատի։ Ես որ հիվանդանոցում պարկած եմ եղել, ինչ որ իրանցից աշխատողներից եկել են մեր տուն, բա տունը կսարքենք, տղեն բուժվի, ամեն ինչ լավ կլինի, ու տենց իրանք կորան այդ ասողները։ Հետո որ քրեական գործ հարուցվեց, չեն ներկայացել որտեղից։ Տիկինգյուլնարա, ովքեր են եղել։ Իրանք չէին էլ ներկայանում, իրանք 3 հոգով եկան, մենք որ գազի աշխատողներ են։ Հա, վարձով տնից դուրս գալու կոնկրետ ինչ առաջարկեց ես արվել։ Ուրեմն առաջարկեցին, ասեցին մեր շեֆը ուղարկելա, իմանա, որ դուք ինչ գումար եք ուզում, ինչ չափ, եւ տալիս եք մեզ հաշվի համար։ Ասացիք գումարի չափ։ Մենք չենք գործը մտնի դատարան, մարդիկ դատվեն, այդ ձևով։ Հա, մեզ էլ ձեր չի տալիս, որ ինչ որ բանվորի են բռնելու դատեն։ Բանվորի կբռնեն, կդատեն, իրանք էլ իրանց կաբինետներում սիրուն կնստեն, նորից իրանց գործին կլինեն։ Ինչի մասնա գործը։ Դա պատկեր է ստացվում, այսինքն այդ աղետից հետո 6-7 ամիս, թե ինչ վիճակում են գտնվում այդ մարդի, գումար ունեն, բուժվելու չունեն, որտեղ են ապրում, եւ այլն չի հետաքրքրում ոչ մեկին, ոչ պետությանը, ոչ վնասպատճառողին, ոչ հայ-ռուս գազարդին, եւ փոխհատուցման մասին էստեղ որ քրեական գործի հարուցման հետ կապված է, մեկը մյուսին չի խանգարում, այսինքն քրեական գործի հարուցում կարող էր արվել, բայց դա չի շղթում, որ պետք է փոխհատուցում լիներ։ Անպարկեշտ մոտեցում են։ Իրանք ասում են պետքա պարզենք ով է մեղավոր, այսինքն շինարարներն են մեղավոր, գազն է մեղավոր, ես իրան մենք իրանք ասում ենք, չէ՞ որ գազից է մեր տունը տրակել, խողովակում է պատկանում։ 8 ամիս, հա՞։
Տեղում չի։ Երբ կլինի, ներեցեք։ Այսօր չի լինի։ Իսկ ինչ-որ կոնտակտ հնարավոր է, ինձ փոխանցեք, որպեսզի կապվեմ իր հետ, մայիսի 17-16-ի լույս 17-ի գիշերվա հրդեհի հետ կապված ճշտումներ էի ուզում կատարել։ Ինչ կոնտակտ փոխանցեմ։ Ինչ-որ հեռախոսի համար։ Չէ, չունեմ, այսօր փորձեք վաղ, ինչ ասեմ, այսօր չի լինի հաստատ։ Ասեմ ուղղակի, որ կիսաբաց լուսամուտները փորձեց ոչ միայն վաղը, այլ նաև դրան հաջորդեց ևս 2 օր էր, եւ պատասխանը պատասխաններ ի դեպ պատասխանը նույնն է։ Ներողություն, հիմա ևս մեկ զանգ ներկայացնեմ ձեզ, որից հետո մենք իհարկե զանգում էինք պարոն Հարությունյանին, որովհետեւ խնդրել էին մեզ պատասխաններ ստանալ, իսկ ավելի կոնկրետ խնդրողը Գրիշա Հարությունյանն էր, պատասխաններ ստանալ պարոն Հարությունյանից։ Լսենք ինչ է Գրիշան ասում։ Ահա այսպես շրջադարձային էր ամեն ինչ։ Որ մենք նյարդային դողի ենք ուղղակի օրենականատես լինում, եթե այս վիճակում է տղան, ապա պետք է շատ ավելի արագ կազմակերպել օգնության միջոցներ, բժշկուհին էլ փաստեց, որ այստեղ նաև նևրոտիկ կարող էր լինել, որովհետև բավականին մեծ շոկ է տարել օրգանիզմը, իսկ այս պարագայում միայն հոգեբանական աշխատանքը արդեն իսկ քիչ էր, իսկ որքան ժամանակ է հոգեբանական աշխատանքի եղել։ Հիվանդանոցում ես գտնում եմ շատ ծանր վիճակում, կարելի ասել ամեն վիրակապություն գնալուց միշտ հուզվում եմ, լացում եմ, ստրեսի մեջ եմ գնում։ Բժշկուհի Բաբայանի շնորհիվ, իհարկե իրենց միջոցներով հոգեբան հրավիրեցին, նրվապաթոլոգել են հրավիրել իմ համար, իհարկե նորից իրենց միջոցներով, որի համար շատ շնորհակալ եմ։ Շատ լավ է, որ նմանատիպ աշխատանք այդ ընթացքում տարվել է, բայց կարծում եմ, որ տևական լինել շարունակական պետք է դա լինի, թեկուզ արդեն մեր միջոցներով։ Այս պարագայում արդեն կարծում եմ, մենք սրան ականատես լինելով պետք է պատասխանատվություն կրենք համայն դեպս հոգեբանական առողջության համար։ Որքան գումար եք դուք ծախսել մինչ օրս ձեր բուժման համար, ձեր տեղեկացա նաև, որ դուք վարձով եք հիմա բնակվում, տուն չունեք, այդ վարձավճարների համար եւ այլն, մոտավոր ձեր հաշվարկներով որքան գումար եք դուք ծախսել։ Մոտ 1.5 միլիոնի հասնող դեղերի չեք կա, դեղերի չեք։ Միայն դեղամիջոցների, դեղամիջոցների չեք, վիրահատությունները եւ այլն։ Վիրահատությունները հիվանդանոցի տնօրենի տնօրենը գումարը 270,000 մենք պետքա վճարենք, տնօրենը զեղչեր արեց, իմանալով մեր վիճակի մասին, պարոն Դավթյանը։ Դա այնտեղ հիվանդանոցում մնաց դեղորայք էր, պետք որ հիվանդանոցը չուներ։ Լավ, այսօր ումից եւ որքան փոխհատուցում այս ընտանիքը պետք է կարողանա պահանջել, խոսքս թերևս միայն մասնագետներին ուղեմ, որովհետեւ դժվար կլինի որևէ պատասխան ստանալ, որովհետեւ տեսնում ենք, զանգում ենք այստեղ, զանգեք Ալոին, զանգում ենք այնտեղ, զանգեք Բլոին եւ այդպես շարունակ։ Իհարկե մենք կարող ենք օրեր շարունակ կիսաբաց լուսամուտների խմբագրությունը զանգել եւ Ալոին, եւ Բլոին, եւ Գլոին, եւ Այբուբենի բոլոր տարերով սկսվող ծիծաղելի անուններով եւ ոչ այդքան ծիծաղելի անուններով, եթե դա արդյունք տալու է։ Հիմա ես ուզում եմ հասկանալ, եթե հեռուստատեսային մի ակնարկից հետո 6 ամիս անց միայն հիշում են այս ընտանիքի գոյության եւ այս ընտանիքի խնդիրների մասին, եւ այսօր տղան, որ կանգնած էր կյանքը նոր սկսելու փուլին, հա, պատրաստվում էր ընտանիք կազմել, այդ ընկազմված ընտանիքում արդեն նոր ընտանիքներ կային, երեխա կար ծնված եւ այլն եւ այլն, ումից պիտի պատասխան փնտրենք։ Նախ ես ուզում եմ Ռաշյան կոնկրետ անձանց ուղղել
խոսքս մասնավորապես Հայաստանի Հանրապետության ոստիկանության քնչական գլխավոր վարչության առաջին վարչության պետ ոստիկանության գնդապետ Պետրոսյան։ Պարոն Պետրոսյան, խնդրում եմ, օրենքով ձեր վրա դրված լիազորությունների սահմաններում աջակցել, որպեսզի հնարավորն շուտ այս ընտանիքը կարողանա ստանալ փոխհատուցում, մասնավորապես ձեր լիազորությունների շրջանակներում, նախաձեռնել միջոցներ, որպեսզի քնչական գործողությունները հնարավորինս արագ ընթանան և մեղավորները իհայտ լինեն, պարզվեն։ Բացի այս, խնդրում եմ ուշադրություն հրավիրենք նաև այն հանգամանքի վրա, որ այդ ընտանիքում եղել են 7 անձիկ, այսինքն 7 անձի փոխհատուցում պետք է դրամադրվի, ոչ թե 1։ Մենք խոսում ենք հենց հիմա արտակի վնասվածքների մասին, բայց չմոռանանք, որ ընտանիքի անդամներից եւ յուրաքանչյուրը իր չափով է վնաս կրել։ Պարզապես հայ-ռուս գազարդ կազմակերպությունը, հա նաեւ խոսքս ուղում եմ հայ-ռուս գազարդ կազմակերպության գլխավոր գործադիր տնորենին եւ համապատասխան իրավասու անձանց, նրանց բացի թողի աշխատանքների, բացի թողի գործողությունների հետևանքով ընտանիքը հայտնվել է այս իրավիճակում, երիտասարդ տղան կորցրել է առողջությունը եւ մենք դեռ տեղյակ չենք, թե ինչ պրոցեսներ են կատարվում մյուս ընտանիքի մյուս անդամների հետ։ Խնդրում եմ ահազանգել, այսպես չի լինում, հասկանալի է, որ մեծ գումարների մասին է խոսքը, որովհետև եթե մենք հաշվենք 7 անձի փոխհատուցում, դա բավականին մեծ գումար է, բայց համենայն դեպս իրենց մեղքի առկայության պարագայում է դա եղել, եւ այս մարդիկ իրենց մեղքից անկախ հայտնվել են լրիվ ուրիշ կյանքում։ Եվս մեկ փոքրիկ դադար կիսաբաց լուսամուտների եթերում, որից հետո մենք վերադառնում ենք ու այնուամենայնիվ փորձում հենց տեղում գտնել լուծումներ, որոնք կլինեն գոնե ժամանակավոր, մինչ ընտանիքին արժանի փոխհատուցում կլինի։ Հեռու չգնաք։ Երկրի թիվ 1 թոք շոուի բոլոր թողարկումները դիտեք YouTube-ի ATV հեռուստաընկերության պաշտոնական ալիքում։ Արտահայտեք ձեր կարծիքը, ծավալեք քննարկումներ կիսաբաց լուսամուտների Facebook-յան պաշտոնական էջում։ Հետևեք մեզ նաև Twitter-ում։ Ձեր կարծիքը կարևոր է մեզ համար։ Միացեք մեզ աշխարհի ցանկացած կետից։ Համացանցում մենք հասանելի ենք 24 ժամ շարունակ։ Կիսաբաց լուսամուտներ։ Արտահոս կիսաբաց լուսամուտներից ներ շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Երկրի գլխավոր թոքշոուն վերադառնալով հիշեցնում եք կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամի մասին։ Այն ստեղծված է, որպեսզի մենք միասին կարողանանք օգնել այն ընտանիքներին, ովքեր դժվար կացության մեջ են եւ այսօր հենց ձեր օգնության կարիք ունեն։ Եվ այսպես Գալիկյան, դուք ինչպես եք տեսնում այս իրավիճակից դուրս գալու տարբերակը։ Ես մի քիչ այլ կարծիք ունեմ։ Անընդհատ խոսքը նշվեց, որ քրեական գործը հարուցվել եւ գործնախաքննության փուլում է։ Այո, գործնախաքննության փուլում է, կհարուցեն քրեական գործ կոնկրետ անձի վերաբերյալ, բայց դուք այդ կոնկրետ անձից ամենայն դեպս վնաս չեք պահանջելու։ Դուք ձեր վնասը պետք է պահանջեք հայ-ռուս գազարդից։ Եվ նշվեց, որ կա փորձակնություններ, որտեղ հստակ նշված է, որ դեպքը տեղի ա ունեցել գազի արտահոսքից։ Այսինքն կա կազմակերպություն, որը պատասխանատու այդ գազի արտահոսքի համար, եւ դուք ձեր պահանջ ներկայացրեք իրենց։ Իրենց տված այդ բարեգործական գումարը 3 միլիոնը բավականին քիչ է։ Ես եթե հետաքրքիր է, կարող եմ մոտավորին պատկերացման ասել, ինչ վնասներ դուք կարող եք պահանջել։ Հա, նշվեց 7 անձի վնաս։ Խոսքը երևի բարոյական վնասին է գնում, որը այսօր մեր Հայաստանի Հանրապետությունում այդ ինստիտուտը դեռևս չի գործում։ Կրել եք բավականին ֆիզիկական վնաս, այսինքն ձեր բուժման ծախսեր, բուժումներ, որոնք եղել է, որոնք դեռևս պետք է լինի, դրան գումարած։ Այն նյութական վնասը, այսինքն կոնկրետ ձեր բնակարանը, կարծում եմ երևի եթե չէ, ապա փորձեք դա տապրանքագիտական փորձակնություն նշանակել եւ գնահատել։ Նշանակել են 10 միլիոն դրամ գնահատել են տունը։ Առավել եւս 200,000 գույքը։ Տունը պետք է խիմից քանդել ամբողջ տունը, նորից ցարքել։ 10 միլիոն առավել եւս տան շինարարության համար 230,000 գույքի համար։ Ահա։ Եվ շատ կարևոր հանգամանք։ 400,000-ի մենակ հեռախոս է կոտրվել։ Այդ ո՞նց է ամբողջ գույքը գնահատվել 220,000։ Հարերի տակ է ամբողջը եղել, հետո ենք մենք բացելից հետո նշեցի, որ դուք փորձեք, եթե լավ, դուք ինչքան եք գնահատում ձեր գույքը, այսինքն մոտավորապես որքան է, դուք ինքներդ ձեր
կահ կարասի տերն եք եւ գիտեք թե ժամանակի ընթացքում որքան եք դուք, ինչքանի եք տիրապետել։ Ձեր տունը այս պայդրությամբ անպիտան է փաստորեն, վթարային չի ապրում։ Վթարային ֆունդամենտից քանդել կային փաստաթղթեր, որտեղ որ նշվում է, որ վթարային է եւ այդտեղ մնակվելու փորձագետ առաջին եզրակացություն իրանց տունը, կարևոր է այսօր փորձագետի եզրակացությամբ տված հետեւություն բաժնում նշված գումարն է։ Այսինքն այն 200 քանի հազար դրամ, որ չեմ կարծում, որ 200 քանի հազար լինի, ինչ որ բան շփոթում եք, որտեղ 230000 դրամ գույքի համար։ Իրանք հաշվում են 10 միլիոն դրամ տան համար։ Այսինքն 10 միլիոն 230000 դրամ եւ գումարած դրան ամենակարևորը, ինչի մասին ոչ ոք չխոսեց ու չի փորձում խոսա։ Դուք ունեցել եք անաշխարհ տնակության ժամանակահատված, այսինքն այդ ժամանակահատվածում դուք չեք աշխատել։ Հիմա նաեւ այդ վնասը որպես ձեր չաշխատած ժամանակահատվածի առողջականի մասին առհասարակ խոսք չկա։ Արտակին որևէ մեկը չի իշում երևի որ 70 օր հիվանդանոց։ Ես այդ հետ անաշխատ տնակության գումարները, մայրիկ ջան, ինքը բավական պարքեր են կուտակել մեր վրա, ոչ մեկ չի աշխատել։ Ամուսինը երկրորդ կարգի հաշվանդամ է։ Հիմա ինքը բուժվում է Արյան փոխներարկման ինստիտուտում։ Եվս դեպքում եթե բժիշկ Բաբայանին եւ համապատասխան մասնագետներին պիտի հարցնեն, թե իրականում որքան է վնաս եղել առողջության, որը չեմ կարծում որևէ գումար կկարողանա փոխածել։ Ես իհարկե հարգում եմ ձեր աշխատանքը, բայց բժշկությունը դեռևս չի կարող հասնել այն մակարդակին, որ վերադարձնի ինչ որ մի բան։ Նա փորձում է շտկում անել։ Եթե սխալվում եմ, ապա ինձ ուղեք։ Բժշկության հատվածին ներողություն, ես ուզում էի ուշադրությունը հրավիրել, որ տիկինը նշեց, որ ինքը վատ է զգացել անընդհատ, այսինքն նստել է եւ ունեցել է տրամադրության անկում, ընկճվածություն, ախորժակի բացակայություն, դա անընդհատ գազի ոչ ոք չի կարող թերագնահատել գազի վնասակար ազդեցությունը մեր օրգանիզմի վրա, այսինքն դա մենք հիմա խոսում ենք պաթյունը, բայց դրանից առաջ եղել է արտահոսք, ինչպես վերնագրված է հաղորդումը, այսինքն արտահոսքը կարծում առողջանը շատ ավելի վնաս հենց 7 հանձի մակարդակով եւ այն նորացինը, որի մասին չեն խոսում։ Ինչ է հիմա այդ նորացինը վերաթռնում քնաստեղը, ոնց է վերաթռնում, ոնց որ սենց երեխու վրա գորրած ինքը ոնց կվախենա։ Կարող է բերել արտահոսքը նյարդային համակարգի խանգարումներ, հյուծված գազը, տոքսին։ Այսինքն հարցը այնքան խորքային է, որ եթե մակերեսային որևէ բանի լուծում տված չի, մենք չենք կարող նույնիսկ անդրադառնալ դրան, այսինքն երեխան այդ ժամանակ 5 ամսեկան է եղել սեփական մոր սրտի տակ։ Օրգանոգենեզ է գնում բնականաբար, մայրը թունավորում էր, այսպես ասած քրոնիկ թույլ, ընդհանրապես գազի արտահոսքից բնականաբար ազդում է նաև երեխայի վրա։ Հետևապես հետևանքները դեռ գուց է եւ մենք հետագայում կզգանք։ Բացի նրանից տիկինը նշում է, որ ինքը թունավորվել է, այդ արդեն պետք է կատարել տոքսիկոլոգիական լաբորատոր քննություններ, այն ժամանակ պետք է կատարվեր։ Այսօր դա անհնար է բնականաբար։ Այսօր դա անհնար է, որովհետեւ քանի որ արտահոսք չկա, ինքը գազը արդեն արկա չէ մարդու արյան կամ շնչարական շնչառության հետ ոչ մի խնդիրներ չի առաջացած, չենք կարող ապացուցել։ Եվ ներողություն բժշկուհի, բայց այնուամենայնիվ դա օրինապահ մարմինները պիտի անեին, որովհետև որևէ մարդ չգիտի, որ հրդեհի կամ բռնկման ժամանակ ինքն անպայման պիտի սանի հետագա ապացույցներն ունենալու համար։ Նույնիսկ երբ տղայիս հիվանդանոց տարանք այրվածքաբանական կենտրոն ընդունարանում, Վահակ Պետրոսյանը ձերքս այրված էր, ամբողջ մազերս խանձված, հետագայում գլխիս մաշկը ամբողջությամբ փուչիկներով էր պատված, վզիս հատվածը, նույնիսկ դա դատաբժիշկը չգրեց, հաշվի չառավ։ Մաման քննիչը մաման կանչում է հարցազրույցի, բժիշկ Պետրոսյան Վահակը վրեն գոռում է, քրեական օրենքով վտենց բանկան, որ քննիչը դժուժա գոռա։ Քննիչը ինչի համար էր գոռում ձեր մոր վրա։ Ստորագրություն կորզելու համար։ Եվ ինչի տակ պիտի ստորագրեր ձեր մայրը։ Փաստաթղթերի տակ, որ մենք ասում ենք, մենք հիմա վիճակի չենք, իրավաբան վարձենք, մենք չենք կարա ստորագրենք, այսքան գիրքը տալիս է, ասում ես կարդա ծանոթացի ստորագրի։ Ինչ էին դրանք այդ որ ասում։ Եզրակացությունները։ Իսկ դուք ստացել եք օրինակները այդ հրդեհաշինարական մոցականության եզրակացության։ Մենք որ դիմում ենք, մեր իրավաբանն է, որ դիմումա վերցնի, մենք պատասխանում ենք գործը քննության մեջ, հա։ Ձեզ չեն տրամադրում։ Քննություն, ոչ, մեզ չեն տրամադրում։
Ես լավ չեմ տրամադրում, ձեր կտրամադրվեն։ Ձեր պաշտպանը կամ չգիտեմ, ձեր ներկայացուցիչը ճիշտ է գործը դեռևս նախաքննության փուլում ավարտ հայտարարից հետո բոլոր նյութերը կվերցնեք, բայց դուք եւ որպես դուժող եւ ձեր ներկայացուցիչը իրավունք ունեք ծանոթանալ փորձակննություններին։ Ինչնա ձեզ խանգարում, որ չեք ծանոթանում ի վերջո հասկանալու համար, թե ինչ է եզրակացության մեջ գրված։ Մենք ասեցինք իրավաբան ունենք ծանոթ, ինքը քաղաքացիական գործերով է զբաղվում, քննիչին քնչականի պետին մասիսի, մամայինք ասել են կլինի մեր ծանոթ իրավաբանն է, որպեսզի գործը չձգձգվի, իրան հրավիրեն գա մեր տեղը ծանոթանա, մենք իրան վստահում ենք, մեզ ասի ստորագրեք, ստեղ ոչ մի այնպես բան չկա, որ ձեզ վնասի, մենք ստորագրենք, ասել էին այո կլինի։ Երբ որ եղբայրս այդ իրավաբանի հետ գնացել էր ոստիկանություն մասի, այնտեղ հրաժարվել են իրանց խոսքերից, ասելով որ պայմանագիր ներկայացրեք, որ դուք նրանք փաստաբանեք։ Բացի այդ, մամայի հետ գտնվում են բոլոր քնչական կառույցներում, լավ, պարզ արդեք, դուք ստանդարտ տարբերակ եք ասում։ Արտակ ջան, դուք ասում եք, ինչի հետ մենք ամեն օր շփվում ենք։ Նախ նշեմ, բոլոր քննիչները փորձում են պայմանագիր վերցնել։ Պայմանագիրը ձեր, ես որպես փաստաբան եմ ասում, սա իմ եւ իմ կլիենտի միջև ֆինանսական փոխհարաբերություններ կարգավորող փաստաթուղթ է, եւ ոչ ոք պարտավոր չի այդ փաստաթուղթը ներկայացնել քնչական։ Այսինքն դուք ընդհանրապես պետք է ձեր դիմումը ներկայացնեիք լիազորագրով հանդերձ, ինքը որոշմամբ կներգրավեր իրան որպես ձեր ներկայացուցիչ։ Ամեն դեպքում ես կարծում եմ, ամեն ինչը ձեր իրավաբանը պետք է անի։ Լավ, ես մի հարց եմ ուզում տալ, դուք ի վերջո ունեք իրավաբան, ծանոթ թե անծանոթ, ի՞նչն է ձեզ խանգարել, ինչը որ այսքան ժամանակ նշվեց, որպեսզի դուք վնասի փոխհատուցման պահանջով պահանջ ներկայացնեք դատարան։ Դուք ներկայացրեք դատարան, թող իրենք քրեական գործարուցված լինելու հիմքով փորձեն դատարում կասեցնեն, բայց ամենայն դեպս դուք ներկայացրեք, ի՞նչն է խանգարում։ Պետք է մեղավորները գտնվեն, իմանան ի՞նչ մեղավոր, դուք ունեք եզրակացություն, որ մենք էլ ենք դա ասում, ասում ենք մեր տունն է, մեր հավատացած դուք դա տվեք, պահանջեք ներկայացրեն։ Մի րոպե, եկեք լսենք իրար, հա, խնդրում եմ ուղղակի։ Դուք պահանջեք, հայցադիում եք ներկայացրել դատարան վնասի փոխհատուցման պահանջով, դատանը որոշում է կայացրել հետ վերադարձել, ասեմ մեղավորները գտնվեն։ Չէ, ի՞նչ եք դուք լսում ամեն կողքի փողոցի զրույցներին կամ ամեն մի անիմաստ ասեկոսներին։ Ես ձեզ ասում եմ որպես իրավաբան, ձեր իրավաբանին ասեք, եթե ես ներեգություն եմ խնդրեմ, ի վիճակի չի լինի, ես ձեզ կոգնեմ, ես կարծում եմ Մարիանան էլ ինձ հետ կհամաձայնվի, մենք ձեզ կոգնենք։ Պահանջ, հայցադիմում ներկայացրեք դատարան, ընդեմ հայ-ռուս գազարդի, ձեր նյութերը ես չունեմ, բայց որքան գիտեմ, ասեցի կա եզրակացություններ, քննիչի գրություն, որտեղ նշված է, որ հրդեհը, բռնկումը, պայթյունը տեղի ա ունեցել գազի արտահոսքից։ Ձեզ էլ ասեցինք արդեն մոտավորապես ինչ պահանջ, ինչ չափի գումարներ պետք է ներկայացնեք դատան։ Դե իմիտե մի հոգով եք ներկայացնում, թե 7 հոգով եք ներկայացնում, դայական չի։ Ամեն դեպքում ձեր հայցադիումը դատարան ներկայացնեք, մի սպասեք նախաքննության ավարտին։ Քննիչը պապայի անունով դուք պահանջ եք ներկայացնում հայ-ռուս գազարդի դեմ, իսկ քրեական գործով հայ-ռուս գազարդի վրա չեն գործ հարուցել, այլ ինչ որ մասնավոր անձանց վրա, կազմակերպության վրա քրեական գործ չեն հարուցում։ Տարանջատեք, ճիշտ է, սխալից տարանջատեք։ Դիմեք դատարանի խորհուրդը ձեզ հետ։ Ինչքան հասկացա, շատ ծանր իրավիճակում է գտնվում ընտանիքը, եւ այսօր մեկնաբանեցին մեր մասնագետները, եւ այդ մեկնաբանություններից հետո ես մենակ մի բան կարող եմ ասել, որ այն մարդիկ, ովքեր մեղավոր են այս ամենի համար, կուզենայի, որ խղճի հետ նստեն հաշվի եւ առաջնային ընդունենք, եւ իրենց դիմաց, այո, իրենց դիմաց կանգնացի 7 մարդկային գործոն, ուղղակի խիղճը թող լինի առաջնային մնացած բոլոր օրենքներից։ Դեպքից հետո մոտավորապես 10 ամիս է անցել, այն որ 10 ամիսները հաղթահարված են, իրականում ուղղակիորեն գուցե եւ շոկից դուրս գալու տարբերակներ, իսկ հիմա պետք է գործել ու շատ ավելի արագ ու հստակ քայլերով։ Ես հուսով եմ, որ մեր օգնությամբ ու մեզ մասնագետների օգնությամբ ձեր պայքարն ավելի արդյունավետ կդառնա, եւ այսօրվա ձեր հնչեցրածը շատ ավելի ուժեղ կլիներ, որ դուք ընտանիքից ոչ թե երկուսով պայքարեիք, այլ 7-ով, որովհետեւ ուժացներդ 7-ն եք։ Առողջություն քեզ Արտակ եւ ձեր ընտանիքին։ Շնորհակալություն բոլորին ուշադրության համար։ Այսօր այսքանը, եւ հուսով եմ, որ այսօրվա մեր թողարկումը կլսեն այնտեղ, որտեղ որ իրականում պետք է որ լսեին։ Ցտեսություն։